رفقانه واسه این چه رانونه؟ یه اسن رانونه چه میماته؟ لوت؟ یروانه یاسم گروهی نرسل خنطرلی بر یروان انوانه تاز دورنت یروانی هته ایره بر اسمش سیرومم یروانه ها Հիմալ դու քո Երևանի մասին պատմի։ Ես ինչ պատմեմ։ Քո Երևանի մասին։ Չէ, իմը Երևան չէ։ Իմը Էրեբունի է։ Այսինքն։ Դա այսինքն արդեն անցյալում է։ Չեմ հավատում։ Yes, sir. Սա կհակնեմ, իսկական ջողերս իմ ամուսնական մատանին Սանդացրում է այդ։ Ու Մարի։ Հա։ Մարին ինձ չի ուզում տեսնի, ես ոնց ծանոթացնեմ քո հետ։ Սիրում ա քեզ։ Չգիտեմ, չնայած այս վերջին դեպքերից հետո չեմ կարծում, որ ինչ-որ զգացմունք ունացած լինի։ Կարող է այդ երեխեն քոնը չի։ Բայց դու մին եղացիր։ Չասկացա, դու որտեղից գիտես։ Աշոտը սիրում ա ինձ հետ կիսվել։ Աշոտը սաղին պատմում ա իմ անձնական կյանքի մասին, ա։ Հա ինչ։ Մոռացար, որ ես Աշոտի քույրն եմ ու քո հավատարիմ ընկերը։ Դու հիմա շատ կարիք ունես, չէ՞, հավատարիմ ընկերոջ։ Լավ, դու ասա, Դանիելից հետո ինչի երեխա չունեցար։ Ամուսինս շատ ծեր էր։ Չէ, լուրջ հարց եմ տալիս, էլ է։ Արման, մենք Մարիի մասին էինք խոսում, դու թեման մի փոխիր, հա՞։ Ինչ ասեմ Մարիի մասին, դե Մարին ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ մեկի հետ ապրում հիմա։ Վարդանի, դե դու այդ ամեն ինչը գիտես, ինչ ստիպում ես, որ նորից կրկնեմ, բա։ Աշոտը ինձ պատմել է ընդհանրապես, իսկ մանրամասներին ծանոթ չեմ։ Չէ, ինձ թվում ա դու ինձից ավելի լավ գիտես այդ ամեն ինչի մասին։ Հա, Երևանը դել պատուհանից նայում ա հնա։ Հնարավոր չի։ Չէ, լուրջ եմ ասում, հենա պատուհանից նայի, պատուհանից նայում ա։ Ասում եմ հնարավոր չի, ավել լավ է շիշը դատարկի, հար։
Արսեն, մի հատ զանգի տղերք հետ իմացի Արմանը հենց հիմա որտեղը։ Երբ է զանգել։ Նոր։ Լնդեղ են։ Լավ։ Չէ, պետք չի։ Իդա, իդա, այդ աղջիկը լրիվ խելքը գցելա։ Արմանի ուղեղը երևի արդեն կերելա։ Քասը ինչ գործ ունես այդ աննորմալի հետ, Արման։ Ես իզուր տղուս Իդայի մասին մի երկու բան չպատմեցի։ Դե հիմա սպասի, թե տղես ու քուրս երբ են կտուրից իջնելու։ Բարի լույս։ Բարի լույս։ Նենց տպավորությունա, ոնց որ այսօր սեպտեմբերի 1-ը լինի, դու էլ առաջի անգամ դասի ես գնում։ Չգիտեմ էլ տխրեմ, թե ուրախանում։ Ինչ կա տխրելու։ Դե որ ինձ էլի երեխայի տեղ դրեցիր։ Կատակ եմ անում, լուրջ մի ընդունիր։ Ուղղակի շատ ոգևորված ես։ Շատ։ Ու շատ գեղեցիկ։ Շնորհակալ եմ։ Եթե դեմ չես, ընթացքում կգամ խանութ մոտդ։ Դեմ չեմ։ Շատ լավ եմ ինձ զգում, որ տրամադրությունդ բարձրը։ Երեխա ես, Մարի, իսկական երեխա։ Միայն երեխաներն են չնչին բանից այսքան ուրախանում ու ոգևորվում։ Որքան քիչ բան է պետք քեզ ուրախացնելու համար։ Վերջացրել ես։ Հա, դու հանգիստ նստի, ես կլվամ ես։ Թող վարդը։ Բաներ ուզում ասել։ Հեռախոս տա զանգում։ Չէ լսել։ Ալո։ Հա, ալո։ Հա, գալու եմ։ Դու արդեն խանութում ես։ Լավ, դե առայժմ։ Հայր մեր, որ երկին ձլիս, սուպ իմ ձլիսանքով, եկի ձլիսանքով, Մամ։ Այ, երեխիկ ճան։ Արտնացել եք։ Համամ ջան, շուտ ենք արտնացել, ուղակես մի 5 րոպե ավել ենք կացել։ Հա։ Լվացվել եք։ Հա, բա ո՞նց։ Դե եկեք, եկեք ձեզ հոմ տուն։ Պրոս։ Մամ։ Ջան։ Պապան շուտ է գնացել։ Երևի մի կես ժամ կլինի։ Ինչ ես ասում, Դավիթ ջան։ Մամ, դու քիչ առաջ աղոթում էիր։ Հա, աղոթում էի։ Պապայի համար։ Ոչ միայն պապայի համար, Դավիթ ջան, ձեզ համար էլ։ Հետո Աստծուն շնորհակալություն էի հայտնում, որ ձեզ նման լավ բալիկներ ունեմ։ Մամ, ես էլ եմ ուզում աղոթեմ պապայի համար։ Եթե ուզում ես աղոթի, Դավիթ ջան, աղոթեր։ Անժել, իսկ դու չես ուզում աղոթես պապայի աշխատանքի համար։ Չեմ, չեմ ուզում։ Ինչի՞, Անժել ջան։
Հա, ցավը տանեմ, այսօր շուտ կլինի, բայց վաղը 100%-ով այդ հարցը իր լուծումը կստանա։ Մտեք, չէ, չէ, կոհետ չէ, դուրն է ծեցում, լավ, ցավը տանեմ, էկուց կշարունակենք։ Դքո համար մեկ չի, մոտս մարդ ա եկե, լավ, մի ձգ ձգի, անջատում եմ։ Բարե Վարշակ ջան, ո՞նց ես։ Շնորհակալություն, համեմատաբար լավ եմ, դուք ո՞նց եք։ Մենք լավ ենք։ Ես եկել եմ, որ… Գիտեմ, մի րոպե սպասիր։ Ես դիմումըդ, ես էլ գրիչը, ամենի ճարվածը, մնումը ստորագրես։ Ինչ դիմում։ Որ ինքնակամ հրաժարվում ես այս աշխատանքից։ Բայց ես չեմ հրաժարվում։ Դերցրու, ստորագրի։ Բայց… Արշակ, ստորագրի։